Ողջ եք, եթերում մարտիկ նախագիծներ։ Յուրաքանչյուր շաբաթ նախագծի շրջանակներում հանդիպելու ենք մեր երկրում ապրող ստեղծագործող մարդկանց։ Ես Կայանեն եմ եւ այս պահին սպասում եմ մեր այսօրվա հյուրին։ Ալլա Լևոնյան ծնվել է 1975 թվականի հունիսի 26-ին Արարատի մարզի Աբշար գյուղում։ Սովորել է Երևանի Կոմիտասի անվան Պետական կոնսերվատորիայի ջազ էստրադային բաժնում, որպես երգչուհի արժանացել է մի շարք մրցանակների։ 2008 թվականից հանդիսանում է ՄԱԿ-ի ՅՈՒՆԻՍԵՖ-ի բարի կամքի դեսպանը Հայաստանում։ Երգչուհին Հայաստանի Հանրապետության ոստիկանության եկից հասարակական խորհրդի անդամ է։ Նասենի աբաշքան նշանակիր արժանացել է Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության, Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Վազգեն Սարգսյան ոսկե մեդալների, թողարկել է 5 ծննդասկավառակ եւ 1 տեսասկավառակ, նկարահանել է շուրջ 17 տեսահոլովակ։ 2011 թվականին արժանացել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչմանը, ամուսնացած է, ունի 3 երեխա։ Ողջույն Ալլա, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ողջույն, շնորհակալ եմ հրավիրելու համար։ Այս տարի լրացավ ձեր բեմական կյանքի 20 տարին։ Կարող եք հիշել այս տարիների ընթացքում ձեր կյանքում հանդիպած 3 ամենագլխավոր մարդկանց։ Մարդկանց 20 տարիների ընթացքում գլխավոր մարդիկ շատ ունեմ իմ կյանքում, բայց եթե համարենք, որ 20 տարվա ընթացքին եւ նոր մարդիկ, ուրեմն պետք է նշեմ իմ 3 բալիկների անունները. Ժաննա, Հայկ եւ Շաղիկ։ Իսկ եթե խոսենք բեմական կյանքում, հա, բեմական ճանապարհին հանդիպած մարդկանց մասին։ Իմ ընկերների անունները բոլորինը կարող եմ ասել, բայց ես կնշեմ 3-ինը։ Ես կնշեմ Արտուր Գրիգորյանի անունը, կնշեմ Սյուզան Մարկարյանի անունը եւ Արթուրի Վարդանյանի անունը այդ դեպքում։ Այ աղջիկով երազում է բեմի մասին։ Արդյոք կան պատրանքներ, որոնք հոդս ցնդացին եւ դուք մտք գործացիք շոու բիզնես։ Այն ինչ որ ես ուզել եմ ունեմ եւ ասեմ ավելին ունեմ, քան ինչ որ մտածում կամ պատկերացնում էի, բայց իհարկե այդ ճանապարհին անսպասելի բաներ են եղել, որոնց օրինակ ես մտածել եմ, որ այդպես չի պիտի լինի, որտեղ արդեն էլ շատ եմ խոսել, գյուղից գալ քաղաք, միջավայրը փոխել, պատկերացումները այլ էին։ Չասեմ, որ հիմա վատ է, ընդհակառակը շատ լավ է, ես պահպանելով իմ արմատները, գյուղական կոլորիտը, մթնոլորտը, այսօրվա իմ կյանքի հետ խառնելով, դրա համար այնպիսին եմ, ինչպիսին որ կան, դրա համար ես եմ կայացած կին, մայր, երկչուհի, բայց բաներ կային մանավանդ սկզբում, որոնց ես հանդիպեցի եւ փոքրիկ գուցե բաներ, չեմ ասում գլոբալ, բայց դրանք ինձ համար անսպասելի են եղել, որտեղ ես չեմ մտածել, որ այդպես պետք է անցնեմ, որ այդպիսի մարդիկ են, որ բայց հետո տարիքի հետ հասկանում ես, որ առանց դրա հնարավոր չի։ Նկատի ունեք ինչ-որ հիասթափություններ։ Հիասթափություններ եղել են, բայց նորից եմ ասում, ես ինքս շատ նպատակասլաց մարդ եմ, շատ ուժեղ մարդ եմ, այլապես չէի կարող հասնել այս ամենին, պահպանելով ինքս իմ մտածողությունը, իմ աշխարհայացքը, իմ տեսակը, բայց եղել են դժվարին պահեր, եթե կուզեք ասեմ, որ եղել են պահեր, որ լաց եմ եղել, որովհետև չեմ ուզել տեսնել են ինչ որ տեսել եմ, տեսել աչքի տեսածի մասին չի, երևույթի մասին է, բայց հիմա նորմալ եմ նայում այդ ամեն ինչը, որտեղ սա կյանքն է եւ կյանքում ամեն ինչ այնպես ուղիղ ու հեշտ չէ եւ մարդը իր քայլերի վրա է մեծանում, սովորում։ Իսկ նշացիք կայացած կին, մայր երկչուրի, յուրաքանչյուրին կասեք, այ ինչպես եք դուք դա պատկերացնում, այսինքն ինչպես հասկացեք, որ այ սա կա, ուրեմն ես կայացած կին եմ, այ սա կա, ուրեմն կայացած երկչուրի եմ։ Ամեն մարդու համար իր երջանկությունը յուրովի է։ Կյանքում կան գլոբալ բաներ, որոնք եթե ունես, ուրեմն կարող ես համարել, որ երջանիկ ես, լավ ընտանիք, երեխաներ, սիրելի ամուսին, լավ աշխատանք, առողջ են, շրջապատում են, թութութու հարազատները, դա արդեն երջանկություն է, բայց ամեն մեկը իր ներսում ունի իր պատկերացրած երջանկությունը, մեկն ասում է, որ երջանկությունը դրանք պահեր են, ուրեմն եթե այդպես է, ես 100%-ով շատ երջանիկ եմ, որտեղ ինչ որ նշեցի ունեմ եւ դրանից բացի բեմը ինքը երկարվեստ է այս դեպքում, մեղեդին ինքը շատ երջանիկ պահեր տվող, զգացմունքներ տվող, բուրըն, շատ բուրըն կյանքով եմ ապրում,
բեմական գործունեությունը, այդ հյուրախաղերը, ծափերը, ինքդ քեզ դու զգում ես, որ դու դեռ կարող ես անել եւ մարդիկ սպասում են, որ դու երկես, սպասում են, որ դու խոսես։ Դե դա է երջանկությունը։ Մեկ ուրիշի համար ես ծանոթ ունեմ, որ ասում է, ես ինձ երջանիկ կզգամ, եթե ունենամ օրինակ այս ավտոմեքենան, դա էլ եմ հասկանում։ Ամեն մեկս էլ ձգտում է, չէ, ինչ որ բանի։ Հիմա ինքը իրեն դրանով երջանիկ կզգա։ Ես երջանկությունը չփնտրեմ դրա մեջ, բայց ես էլ շատ ուրախացա եւ այդ պահին երջանիկ զգաց ինձ, որ ես էլ իմ ուզած մեքենան օրինակ ձեռք բերեցի։ Բայց ինձ համար կան ավելի մեծ արժեքներ, օրինակ ոչ առարկայական, որոնք ես ունեմ, կամ բաներ, որոնք կուզեի, որ դրանք լինեին, իսկ ես հույսես չեմ կորցնում, որտեվ 20 տարի առաջ չգիտեի, որ կհասնեմ այսքան բանի, եւ հիմա էլ հավատում եմ, որ օրինակ 10 տարուց հնարավոր է լինեին, ինչ որ ես մտածում եմ։ Իսկ կեսվակ հասա, թե ինչ եք մտածում, ինչ եք ուզում, որ 10 տարի հետո լինի։ Ձեզ անկեղծ ասեմ, ինձ թվում է իրեն հարգող յուրաքանչյուր արտիստ ուզում է, որ հայ հանդիսատեսից բացի դրանից դուրս ունենա եւս լսարան։ Այս սա է, որը որ չնայած ես փոքրիկ այդպիսի բաներ եղել են իմ կյանքում, որ համերգների ընթացքում արտասահմանցիներ են եղել, չեմ ասում շատ, մի քանի տոկոս, 3-4% օրինակ 100-ից, բայց դրանք եղել են, ձայներից են գնել, որովհետև իրենք ասել են, որ շատ հետաքրքիր է։ Ձայներիցներս օրինակ Չինաստանից էին պատվիրում ինտերնետ կայքով, լեզուն չեն հասկանում, բայց երևի քե շոյում է ձայնը իրենց ականջը։ Պարզապես Ամերիկայի Միացյալ Նահանգներում իրենց պետական ռադիոյով իմ մշու աղջիկ ձայներիցն է հնչում, որ գիտեք, Ամերիկայում շնչելն էլ է փողով, այնպես որ իրենց մեծ հավանությամբ իրենք հրավիրեցին իրենց այդ ռադիոն եւ ասացին, որ ամեն երկրից 1-2 մասնակից կա, որոնց ձայներիցները երկիշներ կան, որոնց ձայներիցները ուրեմն պատտվում են իրենց ռադիոյով, իրենք գնահատում են էթնիկ ոճը, գուցե ոչ ազգագրական, բայց ինչ որ յուրահատուկ բան, որը գտել էին երևի թե իմ երկերի կամ իմ ձայնի մեջ։ Այնպես որ ես կուզեի, որ իմ լսարանը ավելի մեծ լիներ։ Ուղղակի խնդիրը մեծ ծանոթության եւ ավելի շատ մեծ գումարների մասին է։ Ներդրում պետք է լինի, որովհետեւ փոքրիկ երկրում ես ապրում, շանսեր չունես դուրս գալու մեծ բեմ։ Հաստատեն կարող ենք ասել, այսինքն երազում եք մեծ ներդրումների, այսինքն որ 10 տարի հետո հնարավորություն ունեք մեծ ներդրումներ անել։ Եթե դա մյուս տարի լինի, ես չեմ ներդրում։ Ես մտածում եմ, որ 10 տարվա ընթացքում, որտեղ եթե 20 տարում հասել եմ նրան, ինչ որ ունեմ, վստահ եմ, որ օրինակ 5-10 տարում ենք հասնեմ, միայն պետք է ժամանակ ամեն ինչ տեղն է գցում։ Ես կարծում եմ, որ այդ հնարավորությունը կլինի։ Խոսացեք զգացմունքներից, բեմի տված, հա, այդ էներգետիկայից։ Այի վերջերս տեղանցավ ձեր համերգը նաև ճանապարհ 20 տարի բեմում։ Արդյոք դուք ստացաք այն բոլոր էմոցիաները, որոնք ակնկալում էիք ստանալ այդ համերգից։ Այ ասում եք, երջանկությունը ինչ է։ Ինձ համար երջանկությունն ու հաղթանակը եւս մեկ անգամ 20 տարի հետո ինքնահաստատվելու, ամուր մնալու, ավելի ուժեղ եւ կայացած լինելու այս տարվա համերգներ։ Ես չեմ ուզում շատ խոսել, բայց այնքան ոգևորված եմ, հրաշալի համերգ էր։ Եկեք համաձայնեք, որ օրինակ, եթե ասում է տոմսարքի աշխատողը եւ առաքիչները ասում են մոտապես 60 հոգու մերժել ենք, որտեղ տոմս չկար, սա քիչ է լինում, այսպիսի բաներ կամ չի լինում։ Գուցե այս հարցը մի քիչ ծածկ չկա բոլոր դեպքերում, համերգից հետո։ Ահա, ես գիտեի, որ այս հարցը կա։ Շահարկումներ եղան, ըստ ձեզ, ինչու այդպես ընթացին ձեր քարի, ինչու հանրությունը այդպես արձագանք է։ Տեսեք, եկեք անկեղծ լինենք, այս 20 տարիների ընթացքում ես չեմ հիշում դեպք, որ ինչ որ ձևով վատաբանվի իմ անունը, որպես երկչուհի, որպես կին, որպես մայր։ Եթե մեր երկրում ընդունված է եւ շատ-շատ իմ կոլեգաների մասին շատ վատ խոսում կամ գրում են, որը իմ կարծիքով էսթետիկ չի, ճիշտ չի, մի խոսքով գրեհիկ է, կարծիք կարելի է հայտնել, բայց օրինակ Facebook-ում, եթե քեզ չեն ճանաչում, դու ինքնակայանալու, ինքնահաստատվելու համար ինչ-որ բան ես այսպես գրում, վատ տգեղ, իմ մասին չի եղել նման բան, համենայն դեպս կարծիքներ եղել են, որ
չսիրեցի, իրեն չեմ հավանում, այս երգը չեմ սիրում, բայց վատ արտահայտություններ չի եղել։ Եվ այս դեպքն էլ ինձ համար, ես երբ ամենևին չեմ նեղվել, որովհետև խոսքը չի գնացել իմ անձի, իմ երգելու, իմ տեսքի, դեկորի, ռեժիսուրայի, ձայնի մասին, խոսքը եղել է մի երևույթի մասին, որը որ անխուսափելի է։ Եվ հետո ես օրինակ հասկացա, որ ինչքան լավ էր, որ խոսվում է, որտեղ շատ-շատ համերգներ են եղել, որոնց մասին այսքան աժիոտաժ, այսքան խոսակցություն չեղավ։ Ուրեմն բացատրեմ, եւ քանի որ ես Facebook-ում գրանցված չեմ, ես առանձնապես չեմ սիրում այդ տեխնիկան եւ չեմ սիրում այդ ինտերնետը եւ դրա ժամանակն էլ չունեմ, ես հազիվ զբաղվում եմ իմ ընտանիքով, իմ երեխաներով, ինձ պատմեցին, որ օրինակ եղել են դժգոհություններ եւ ինչու չեմ ես իրենց պատասխանում։ Պատասխանում է այն մարդը, ով որ սխալ է գործել եւ պիտի արդարանա։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ բան արել, որ արդարանա։ Դուք կարծես ասել եք, լավ եմ արել։ Այո։ Ինչո՞ւ արցակային։ Հիմա էլ եմ ասում, որ լավ եմ արել, իսկ ինչու՞ ոչ, եթե ես դիմացին ինչ եմ նեղացրել եւ արել եմ այն, ինչ որ իմ համերգինն է, իմն է, ինչու՞ պիտի չասեմ լավ եմ արել։ Եթե ձեզ էլ անթատ զանգի լրագրող, անթատ ինչ-որ նույն հարցը տա, փորփրի, ես հարց եմ տալիս, դուք եղել եք համերգին, ասում է ոչ։ Ասում եմ, բա ինչու եք այդ կարծիքի, դուք սիտուացիան չգիտեք, չէ՞, ինչ է եղել։ Ուրեմն բացատրում եմ եւս մի անգամ։ Ամենավերջում երկեցի մի երգ, որը գրել եմ, ես կոչվում էր Բարև։ Ամբողջ համերգը ուներ գիծ, ռեժիսուրայի, դրամատուրգիայի, կար էկրան, որտեղ իմ մանկությունն էր, մի խոսքով այնպես չէր, որ հիմա այս երգը կերգեմ, հիմա սա կանեմ, նա կանեմ, դες պրիմիտիվ համերգ չէր։ Ամբողջը շոու ծրագիր էր եւ երգի ժամանակ ես բոլորին բարևեցի, այսպես էր երգը. Ասեմ բարև, ձեզ էլ բարև, հազար բարև, կարմիր արև, օրինակ։ Ես բոլորին հերթով բարևեցի, ձեզ էլ բարև, քեզ էլ բարև, բոլորին բարև։ Եվ որպես շոու ասեցի, մի րոպե, բարև ձեզ, Տիկին Սարգսյան, Տիկին Պողոսյան։ Չգիտեմ ինչու Տիկին Պողոսյանի մասին չեն հիշում, որ երկուսին եմ բարևել։ Շնորհակալ եմ, որ եկել եք, ձեզ էլ բարև, ու երկը շարունակվեց, ու սա դարձավ պատմություն։ Մարդիկ, որոնք ոչ հիմար իրանց կյանքում չեն հասել կամ ժամանակին ունեցել են, այսօր չունեն, դարձրեցին խնդիր, շողոքորթություն, դո չգիտեմ քծնանք, ում պիտի քծնեմ, ինչի համար, ես այսօր ամեն ինչ ունեմ, քծնելու համար ինչ-որ նպատակ կա, ես չունեմ խնդիր որևէ մեկին քծնելու։ Ընդհակառակը շատ շնորհակալ եմ, որ եկել էր Տիկին Ռիտան եւ Տիկին Պողոսյանը, Տիկին Հասմիկը, ձեզ էլ բարև է, ինչու՞ն է խնդիրը, զարմանալի այդքան պրիմիտիվ մտածողությունը, բայց ամեն դեպքում մեղավոր չեն մարդիկ, որտեղ նրանք ովքեր չեն եղել, կարող են մի լրագրող կամ երկու կարծիք իրենց վրա ազդել, բայց այդ դեպքում կա փաստ, որ կլինի համերգը կտեսնեն, եւ ես չեմ արդարանում ամենևին, ու նորից եմ ասում, որևէ մեկի հետ խնդիր, որևէ մեկի անունի հետ, որևէ մեկի ընտանիքի հետ, աշխատանքի հետ կապ ունի, ոչ իմ համերգն է, բարևել եմ, մեծ-մեծ էթիկայից են խոսում։ Էթիկան այն է, որ պիտի առաջի Տիկինը եւ մշակույթի նախարարը ներկային, բոլորին բարևեցի, պիտի նաեւ իրենց բարևեի, որտեւ շատ շնորհակալ եմ, որ իրենք ուղակի եկել էին իմ համերգին, այսքան բան։ Դուք գտնում եք, որ իշխանությունները պետք է հովանավորեն, աջակցեն մշակութային գործիչներին։ Իհարկե, իսկ ո՞վ պիտի գործարարները։ Ես երբեք ոչ մեկի դուրը չեմ թակում, որ ինձ օգնեն, իսկ ինչի պիտի դա անեմ։ Պետք է լինի վերջապես այդ մեխանիզմը, որ պիտի պետությունը հովանավորի։ Այսինքն այդ դեպքում չի ստացվում, այնպես որ իշխանությունները հովանավորելով, հա, որևէ նախագիծ, որևէ երկ, որևէ երկչի, նաև ինչ-որ իմաստով իրավունք են ստանում միջամտել, գործել, եթե այս հատվածը թող չլինի, այսինքն նման բան արվեստի հետ կապված չի լինում, իշխանությունը մշակույթի երբևէ ոչ ոք իրավունք չի ունեցել եւ չունի խառնվել իմ արվեստի մեջ, խառնվել իմ գործունեության մեջ, խառնվել իմ կյանքի մեջ, նման բան երբևիցե ես թույլ չեմ տվել եւ փորձել չի արվել արվի, որ ես թույլ տամ թե ոչ։ Ինչ որ անում եմ, որոշում եւ անում եմ ինքս, ոչ ոք ինձ ոչ ոման չի կարող թելադրել, դա ձեզ հավաստիացնում եմ, այդ մարդկանց երևակայության արդյունքն է։ Մի լավ խոսք կա, չէ, ասում է դիմացինիդ քո արժինով մի չափի, եթե մեկը կարծում է, որ օրինակ կամ ժամանակին ուրիշ մի նախագահի ժամանակ ինչ-որ բան է արել իր համար եւ ինքն էլ փոխհատույց է եղել, ես այդպեսին չեմ, պարզապես ինձ ընդունում եւ հարգում է եւ ժողովուրդը, եւ մեքենայի վարորդը, եւ նախագահը, եւ որովհետեւ ես ճիշտ եմ ապրել եւ իմ արվեստը
ծառայում է ժողովրդին։ Դրա համար էլ մարդիկ երևի ուզում են հասկանալ որտեղ է այդ կետը, այդ գաղտնիքը, որ հենց ինձ են հովանավորել, որ ես կարողանամ համերգ տալ։ Այդուք ասացիք, որ համացանցում չկա, ցեր շատ կոլեգաներ, երգիչ-երգչուհիներ, հա, օգտագործում են համացանցը նաև ինքնարտահայտվելու, ինքնագովազդվելու նաև համար։ Այ համացանցում չլինելը, ասենք, ինչ որ առումով նաև ժամանակից դուրս լինելու, ինչ որ նման զգացողություն չունեք։ Ինչպես եք կարծում, ես ժամանակից դուրս եմ։ Ուղղակի ամեն ինչ համացանցով է, պայմանավոր ձև համացանցում է լինում այդ իմաստով։ Բայց տեսեք, որ ես տարվա կտրվածքով մի քանի հյուրախաղեր եմ ունենում, և դա համացանցով չի լինում։ Ինձ զանգահարում են Սփյուռքից, մենք պայմանավորվում ենք, իմ մենահամերգից հետո, որ ամսի 14-ին էր սեպտեմբերի, ամսի 17-ին ես մեկնեցի Լոնդոն ամուսնուս հետ, որտեղ ունեցամ մեծ մենահամերգ, մոտապես 900 մարդ էր հավաքվել, որ իրենց համար հրաշալի ցուցանիշ էր, իրենք են դա ասում։ Եվ անկախության առիթով մեր լավ շատ մենահամերգ եմ ունեցել, որը որ տեսագրվել է, մոնտաժը կանենք ուղարկել։ Այդ ամենը դուք կարող եք ենթադրենք համացանցով։ Ինչու, ինչու, ես սիրում եմ հեռախոսով կամ ուղակի տետատետ դեմ դիմաց նստել, խոսել, պայմանավորվել, չեմ սիրում։ Ես նախընտրում եմ իմ բալիկի հետ անցկացնեմ ժամանակս կամ գնալ ավշար հայրական տուն մի ծառետակ նստել, վայելել կամ երգ գրել, քան լինել համացանցում։ Համացանցը շատ լավ բան է գործարարների համար, համացանցը շատ լավ բան է ուսանողների համար, բայց նաև ինքը ունի իր վատ կողմերը, և ավելորդ ժամանակ կորցնել, մանավանդ եթե ես չեմ սիրում, դրա համար եմ ասում, ես անում եմ այն, ինչ որ ուզում եմ, ու լավ եմ անում, ոչ մեկի չնեղացնելով, չվնասելով, եթե չեմ անում, ուրեմն չեմ սիրում, չեմ ուզում, այսքան բան։ Որոշակի աստիճանի, այսպես ասենք, հասնելով, երգչուհիները, երգիչները կարող են ինձ թույլ տալ երգել, արդեն ինձ հոգեհարազատ այն երգեր, որոնք իրենք են ցանկանում, առանց մտածելու, այսպես, դիտողականության մասին, ռեյտինգների մասին տարբեր։ Վերջերս դուք նկարահանեցիք Իզուր երգ, այո, կատակ երգեր, հա, արդյոք դա իսկապես ձեզ ձեր հոգեվիճակին կամ նույնիսկ կարող եմ ասել կարգավիճակին, հա, վերջո 20 տարի բեմում երգչուհու համար, դա հենց այդ երգն էր, որ պետք է նկարվեր։ Տեսեք, ես երբեք ռեյտինգի համար չեմ երգել, որտեղ նման խնդիր չեմ ունեցել։ Իմ առաջին երգերից սկսած օտարականը, հետո դրանից հետո արդեն եկավ այն շրջանը, որ երգի թատրոնում էի, Հայաստանը, Հոյ Նարս, Պարապետը եւ այդպես շարունակ, Արաքսը, Մոկաց հարցները, ռեյտինգի խնդիր չեմ ունեցել, եւ դրանք էլ են երգերը չեն եղել, որ հատուկ դրանք սարքել են, որ պատրաստել են, որպեսզի ինձ հրավիրեն կամ ռեստորաններում երգեմ կամ հարսանիքներում երգեմ, չնայած ես դրա մեջ ոչ մի վատ բան չեմ տեսնում, ինքս էլ եթե նորմալ վճարում են, երգում եմ մեկ-մեկ հարսանիքների, դա անխուսափելի բան է, երգում ես, պիտի կարողանաս ամենտեղ ճիշտ դրսևորվել։ Քանի որ չեմ ունեցել ռեյտինգի խնդիր, հատուկ ոչինչ չեմ արել, ասեմ ավելին, հիմնականում իմ գրած երգերն եմ երգում, և դրանք պարային չեն, բայց իրենք իրենց մեջ ունեն լույս, ունեն հավատ, սեր և այլն, այն շարքներ, որ ես ասացի։ Հիմա այս վերջին երգը շարունակությունն էր այն մի երգի, որ Արման Աղաջանյանի հետ միասին արեցին, կոչվում էր Վատ Պար, եթե հիշում եք։ Գիտեք ինչ, ես կարծում եմ շատ հեշտ է գեղեցիկ արտաքինը ապահովել, մազեր դնել, լինզաներ դնել և կորցրած սեր, քամի, այսպես սիրո ինչ-որ բաներ, բայց հատուկ տգեղացնել և կարողանալ խաղալ այդ կերպարը, որը օրինակ Արմանն էր ստեղծել, որտեղ երգը ինքն էր գրել, դա շատ դժվար է և շատ համարձակ քայլ է։ Եվ չեմ կարծում, որ ում որ ասենք, մեր երգչուհիներից կհամաձայնի։ Հիմա սա դրա տրամաբանական շարունակությունն էր։ Գիտեք, կա կերպար, կա տեսակ, ինչքան կարելի է երգել, ասում եմ, կորցրած սեր կամ նույն հայրենասիրությունը, որ այդքան շահարկվում է։ Ես կարծում եմ, որ եթե մտածում ենք, որ ես այսպիսի բան եմ արել, նորից եմ ասում, գումար աշխատելու, այս երգը ես երբևիցե չեմ կարծում, որ ինձ հրավիրեն ռեստորանում երգելու կամ հարսանիքի կամ ինչ-որ մեկի կնունքին, պիտի ասեն երգի իզուրը, պիտի ասեն երգի մոգաց հարցները, առավոտուն արևը, չգիտեմ, Հայաստանը, այնպես որ պետք է մարդիկ մի քիչ մտածեն։ Դուք մի շարք նախագծերում որպես ժյուրի հանդես եկաք, այսինքն բավական շփումը կա նոր սերնդի երգիչների, երիտասարդների հետ,
նաև ձեր 20 տարվա հավերժական կյանքի փորձը։ Եկեք եթե գնահատենք ներկայիս show business-ում ինչա կատարվում եւ այ արվեստ եւ փող աշխատել, հա, այդ երկուսը կարծես շատ է խառնվել իրար, այսինքն հիմնական երկում են այդ cover-ի մասին, ծննդյան վերաբերվող ինչ-որ երգեր, որ հենց գումար աշխատելու նպատակ է հետապնդում, եւ նշեք 3 երգչի, ում դուք լսում եք նոր սերնդի երգիչներից, եթե հայկական։ Գիտեք ինչ, ես երբեք չեմ մեղադրում իմ կոլեգաներին այն բանի համար, որ իրենք ուզում են գումար աշխատել, որտեղ դա է իրենց աշխատանքը, իրենք չունեն ինչ-որ մի, կարծում եմ շատերը չունեն ինչ-որ մի օֆիս, ինչ-որ մի լավ աշխատանք, ռեստորան, որ սա էլ ուղղակի որպես հոբի իրենց համար անեն։ Այսինքն իրենք աշխատում են, հիմա ես ունենում եմ հաճախակի հյուրախաղեր դրսում։ Տարվա մեջ ամենաքիչը 3 անգամ, 2-3 տարի առաջ ես 7 անգամ դուրս եկա երկրից տարբեր երկրներում մենահամերգներով։ Հիմա բոլորը չի որ ունեն այդ հնարավորությունը։ Հասկանում եք, եւ դրա համար իրենք պիտի կարողանան այստեղ կայանալ, աշխատել։ Հետո ես ունեմ իմ կողք ամուսին, որը ինձ օգնում է։ Հիմա մեկ ուրիշը չունի ամուսին կամ ունի, որը չի կարողանում օգնել։ Պետք է երկիչը պիտի երկի, որ աշխատի։ Ես միայն ցավում եմ այն բանի պատճառով, որ լավ հրաշալի տաղանդավոր երգիչներ ունենք նոր սերնդի, լավ ձայնով, լավ կատարումներով, բայց իրենք մի սանդղակ կա, որը իջնում են։ Այ ես չէի ուզի, որ իջնեն իրենք դա։ Էլի կարելի է հարսանիքում երգել։ Ու ինձ հրավիրել են հարսանիք երգելու, խնդրել են հոյնարը երգել։ Կամ օրինակ ծաղկիր ինձ համար առավոտուն արևը, պարտադիր չի օրինակ մանյերան փոխել, պարտադիր չի կլկլացնել, պարտադիր չի որակապես ընկնել, որպիսի հրավիրեն։ Եթե կարելի այդ 6-8 կոչվածը, որ այդքան ասում են 6-8-6-8, դա վատ բան չի, դա չափ է, երաշտական չափ է։ Առավոտուն արևը հայարո ջան, կողբայելան սելերը, ծաղկիր ինձ համար, այս ամբողջը 6-8-ի մեջ է։ 6-8-ը, այդքան որ ասում են 6-8-ը վատ, 6-8-ը վատ չի է, մատուցման ձևն է կարևոր, ինչպես ես երգում, մանյերան է կարևոր։ Ես ու Արսենը Սաֆարյանի մենահամերգին երգեցինք «Դու բացվել ես վարդի նման», որը շատ-շատ երգվել է ռեստորաններում։ Մենք երգեցինք «Ես իմ ձևով ինքը իր», մենք երգեցինք մի մանյերայի մի ձևի մեջ, որը որ ցածր չէր այդ սանդղակից, ինքը քաղաքային ֆոլկ է, այո, «Դու բացվել ես վարդի նման»։ Էլի ենք անում այդ մելիզմատիկան, էլի ենք երգում, բայց այնպես, որ ինքը չարժե զրկվի, ինքը անճաշակ չլինի, ինքը վատ որակով չլինի, կլկլոցով, արաբական, թուրքական կլկլոցով պարտադիր չլինի, սրա մասին է խոսքը, թե չէ իհարկե կարելի է քավորի մասին երգ ունենալ, եթե խոսում ենք արամեի երգի մասին, շատ-շատ եմ հավանել, որովհետև շատ ճաշակով, շատ լավ տեսահոլովակի, լավ երգ է, այո, և հենց հարսանիքների համար, բայց ինքն արել է իր ճաշակի, իր սանդղակի մեջ։ Երեք երգիչ, նոր սերնդի 3 երգիչ մեծ անուն է։ Ես չկա այդպիսի մեկը, որ հատուկ ձայներիզը գնեմ կամ հատուկ իրեն լսեմ։ Ես հիմա ուղղակի ասում եմ անուններ այս վարկյանին, Վարդան Բադալյան։ Շատ սիրում եմ Լիլիթին, բայց կան որոշակի երգեր, որոնց հետ համաձայն չեմ, բայց Հովանեսյան, բայց ինքը հրաշալի երգչուհի է։ Սոնան Ռուբենյան շատ լավ է հիմա, Էրիկը, բոլորն են շատ-շատերը։ Եվ թե վերջին հարցը, դուք հարցազրույցներից մեկում նշել եք, որ ձեր ամուսինը երազում է 5 երեխա ունենալ։ Երազելը լավ բան է։ Արդյոք պատրաստվում եք իրականացնել այդ երազանքամասն, թե ոչ։ Երեխաները շատ կարևոր են, շատ լավ է, բայց ես արդեն շատ հպարտ եմ, որ ունեմ 3 երեխա եւ խորհուրդ կտամ, որ միջինը 3 երեխա ունենան, իսկ եթե ունեն ժամանակ եւ հնարավորություն, ավելի շատ իհարկե։ Ես բեմի մարդ եմ եւ շատ զբաղված եմ եւ չեմ ուզում ասել, որ խանգարում են երեխաները, բայց մեր ժամանակը տալիս եմ իհարկե իրենց, ինքս շատ կարողանում եմ զուգահեռաբար տանել եւ իմ բեմական երկարվեստը եւ ընտանիքը, մեկը մյուսին գրեթե չի խանգարում։ Չգիտեմ ինչ կլինի հետո, համենայն դեպս 5-ը հաստատ չեմ խոստանում։ Շնորհակալ եմ ձեզ, շնորհակալ եմ հետաքրքիր եւ անկեղծ ծրույցի համար։ Ես հիշեցնեմ, որ մեր հյուրն է Ալլա Լևոնյանը։ Ես հույս ունեմ, որ այն հարցերի պատասխանները բոլոր տվեցի, որոնք կուզեին լսել այն երիտասարդները, այն մարդիկ, որոնք մտածում էին, որ ես չեմ պատասխանում, որ
լավ բան չի եղել, այդպիսի բան չկա, ես շատ ուրախ եմ, որ կայացավ իմ համերգը, հասկանում եք ինչի մասին է խոսքը, հրաշալի համերգ էր, այն ինչ որ եղել է չափի մեջ ու ճիշտ, այնպես որ ես խորհուրդ կտամ նրանց, ովքեր չարախոսում են, իրենց աշխատանքում, իրենց ուսման մեջ, աշխատանքի վայրում, ընտանիքում իրենց հարցերը լուծեն, բավարարված ժպիտով ապրեն և ավելորդ բաներ չփնտրեն մյուսների մոտ, այսքան բան, լավ եղեք, ես շատ սիրում եմ։